Ազիզ Թամոյանի թաղմանը չմասնակցող քաղաքական թիմը իմ համար, եթե գնում է եզդիական սրբավայր նախընտրական ծրագրի շրջանակներում, ես այդպես եմ գնահատում։ Դրանից ավել գնահատական չկա, որովհետև ինչ է նշանակում չհրավիրեցին։ Նիկոլ Փաշինյան, դու Թամոյան Ազիզին շատ լավ ճանաչում էիր։ Շատ լավ, դրա վկան ես եմ եղել։ Ու եթե լավ ես հիշում, այդ մեր բոլոր մանրամասն խոսակցությունները նույնպես։ Դու լավ հիշողություն ունես լրագրողական։ Հիմա հարց. հրավիրատոմսը ուշացրել էին, թե պոչտան հայկական Հայփոստը լավ չէր աշխատում։ Ով էր հրավիրելու Նիկոլին ու իր թիմին մասնակցելու եզդի ազգի առաջնորդ երջանկահիշատակ Ազիզ Թամոյանի թաղման արարողությանը։ Ոչ մեկ։ Այդ դեպքում իրա գալը եզդիական սրբավայր դա քաղաքական PR էր։ Ընդամենը ցույց տալ, որ տեսեք, այն իրա սրտիկներ ուղղված եզդի ազգին։